Հայաստանի 1000 քոչոր հարկավճարողների ցանկում 2024 թվականի հունվար մարտի տվյալներով 72-րդ հորիզոնականը զբաղեցնում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեություն իրականացնող Pixar համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունը։ Երեք ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 934 միլիոն 786 հազար դրամ հարկեր, թուրքերի գծով վճարումներ չունեն։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 66 միլիոն 783 հազար դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 724 միլիոն 826 հազար դրամ եկամտային հարկի գծով և 143 միլիոն 178 հազար դրամ այլ հարկեր եւ վճարներ են ընդգրկել պետական բյուջեի։